Շիրակ հյուրանոցի անկենդան կմախքը դեռ կենդանի վկան է 88 երկրաշարժի։ Այս ավելակները և երկրաշարժից հետոյի Գյումրիի պատմությունը կարծես մի մեծ նմանություն ունեն։ 27 տարիների ընթացքում այդպես էլ միջոցներ չգտնվեցին այս կառույցը հիմնովին ապամոնտաժելու համար, ճիշտ այնպես, ինչպես հնարավոր չեղավ Գյումրին ամբողջությամբ ազատել տնակներից։ Լենինականի Շիրակ հյուրանոցը կառուցվեց 70-ականների վերջերին։ Շինարարությունը տևեց մի քանի տարի։ Շենքը մյուս կառույցներին շատ նման չէր, այն բավականին ամուր էր, սեսմակայուն ու հուսալի, և դրա համար մնաց կանգուն։ 10-ականի հյուրանոցը դիմացավ երկրաշարժին, բայց հետո ավերված քաղաքին էլ հյուրանոց պետք չէր, և Շիրակ հյուրանոցն էլ սկսեց ավերվել։ Անգործ ու անտուն մնացած մարդիկ այլ ելք չունենալով անխնա թալանում էին շենքը։ Շիրակ հյուրանոցի պատուհաններն ու պատշգամբների ճաղավանդակները հայտնվում էին շրջակա անթիվ տնակների բակերում ցանկապատների փոխարեն, սկսած մանր մունր շինանյութից մինչև ամբողջական երկաթ բետոնե սալիկներ էին քանդվում ու թալանվում։ Հերթը ասավ ամրաններին, ոմանց համար կիսավեր և հանավար շենքերից ամրանների թալանը դարձել էր ընտանիք պահելու և գոյության միակ միջոցը, գուցե դրա համար էին իշխանությունները աչք փակում այս ավերի վրա։ Բայց շենքը գնալով թուլանում էր, ծանր մուրճերի զարկերից թուլացած առաստաղներն ու հատակները էլ չէին դիմանում։ Մի քանի անգամ ամրանների գողության ժամանակ փլուզումներ եղան, մարդիկ զոհվեցին, այդ թվում փրկարարներ։ Բայց փրկել շինությունը այլևս անհնար էր, և իշխանությունները որոշեցին քանդել այն, բայց դա էլ չկարողացան ավարտին հասցնել։ Բոլոր մարզպետների ու քաղաքապետների օրոք Շիրակ հյուրանոցը մնացել է առաջնային ու չլուծված խնդիր, այն որ Շիրակ հյուրանոցը դեռ կա ու այս տեսքն ունի տարբեր ժամանակներում ցուցաբերած անփութության, անտարբերության, կոնկրետ ծրագրերի բացակայության արդյունք է։ Այն որ Գյումրիում հազարավոր նորակառույց բնակարանների կողքին դեռելի անթիվ տնակներ ու տնակներում ապրողներ կան, նույնպես անտարբերության, նաև յուրացումների միջոցների ոչ նպատակային օգտագործման հետևանք է։ Զարմացա էր, տեղեկացա, որ Շիրակ հյուրանոցով դեռ հետաքրքրվողներ կան։ Հիմա էլ աշխատանքի է սոցիալական հարցերի նախարարությունը ինչ-որ առաջարկներ ներկայացրել, բայց այստեղ էլ պահելու ու փրկելու գրեթե ոչինչ չկա։ Միակ բանը, որ դեռ հնարավոր է մասամբ վերականգնել առաջին հարկի պատերին արված հսկա քանդակն է։ Ֆերդինանդ Առաքելյանի բարելևը 1977 թվականին արժանացել է Խորհրդային Միության հատուկ մրցանակի։ Հյուրանոցի հայտնի քանդակը կոչվում է «Հյուրընկալություն»։ Հյուրընկալությունը Գյումրիում ու գյումրեցիների համար միշտ էլ բնավորության յուրահատուկ գիծ է եղել։ Տանը թե տնակում, ապրոստի ու գոյության պայմաններից անկախ հյուրընկալության գաղափարն ու դրսևորման ձևերը չեն փոխվել։ Այդ նույն հոգեբանությամբ և երբևէ նոր բնակարանում հյուր ընդունելու երազանքով արդեն 27 տարի տնակում ապրում է Խանագյանների ընտանիքը։ Շենքը փլվել է։ Երկրաշարժից անմիջապես հետո այստեղ ենք ապրում, մենք ենք կառուցել տնակը, ամուսինս կառուցեց, հետո 95-ին մահացավ։ Երեխաներս մեծ ծան տնակում, երկու երեխա ունեմ, տղա եւ աղջիկ, ամուսնացրել եմ, իմ այլ թոռներս։ Ժասմինա Խանագյանի ամուսինը մահացել է 35 տարեկան հասակում, գլխի ուռուցքից։ Այն ժամանակ Դավիթը, որ ծնվել էր երկրաշարժից 7 ամիս առաջ, նոր էր դպրոց գնում։ Մեր առաջին նկարահանման օրը 2015 թվականի սեպտեմբերին Դավիթի մեծ որդին Սամվելիկն էր նոր դպրոց գնացել, իսկ կրտսերը Ալեքսը այդ օրը մանկապարտեզ չէր գնացել, հիվանդ էր, 39 աստիճան ջերմություն ուներ։ Ձմռանը սաստիկ ցուրտ, ամռանը շոգ, իսկ անձրևոտ օրերին անընդհատ կաթացող ու խոնավ տնակում Դավիթի փոքրիկները հաճախակի էին հիվանդանում։
տնակը, որ վաղուց դարն ապրել ու քայքայվել էր հիմնովին, չուներ այլևս ոչ մի կոմունալ հարմարություն։ Ստեղ մեր ամառային խոհանոցն է։ Ստեղ ծմերն ենք, մի կեր վիոլա տանում, ստեղ համ ծմերվա պահեստ, համ լոգարան, համ տուալետ։ Արդեն պոլերը իջել են ներքև, ես կողքերից տենով լցրել ենք, որ քամի կողը չխաղա, երեխեքը խաղան ներքևը, էլի հնար չկա, ծմերը ուղակի սարսապելի ես, տագից փչում անընդհատ քամին, բեշկը վառած չվառած, նույն եղանակն է ներսում, ես պատերն է սաղ, այսպես իր երկաթների մասերը լրիվ խոնավանում լեղկվել է արդեն սաղ, ավոր դիճակ է։ Հաջորդ անգամ ահավոր վիճակի մասին Դավիթը, Գայանեն ու Տիկին Ջասմինան պատմում էին արդեն Հայաստան Համահայկական հիմնադրամի ներկայացուցիչներին, Անդրանիկ Բաղդասարյանին և բարերարներ Վարուժ ու Սվետլանա Մինասյաններին։ Լոս Անջելեսի հայ բարերարները, սակայն, ամեն ինչից վաղուց արդեն տեղյակ էին։ Խանագյաններին Մինասյան ամուսինները առաջարկեցին գնալ որևէ տեղ միասին ճաշելու։ Գայանեն է հետո պատմում, որ համաչեցին, բայց հրաժարվելն ավելի անհարմար էր։ Առաջարկն ընդունեցին, բայց մեքենաները սլացան այլ ուղությամբ, դեպի նորակառույց Մուշ թաղամաս։ Այստեղ պետք է ճաշենք, թե ո՞չ։ Ո՞ր է ճաշարանը։ Տիկին Սվետլանան շարունակել դերը էլ չկարողացավ, անչափ հուզված էր, հարցունքները ուր որը կհոսեին։ Նա ուղակի հանեց բանալիները և հանձնեց Տիկին Ջասմինային։ Մեծ մարդ դառնաք, տատիկին բաց, փայլուն ապագա ունենաք։ Եվ ձեր աշխի որդագարը լակտերը։ Ապրիկ շարձերը։ Երեք բանաներից մենակ մեկն ա բացում շորը։ Երեքից մեկը։ Հա, ընտրեք, տեսեք, չգիտեմ։ Եթե առաջինը բանացելն է, եթե չի փացվի, Եկանք արդեն ամեն ինչը կար, տելևիզորից բռնած, գազաճախը, ձվածքի մեքենան, ամեն ինչը փոշեկուլից բռնած կար, քարտիրուկները, երեխեքի մահճակալները, որը շատ ասպասելի էր, շատ շնորհակալ ենք։ Տեսօրյա երեկոյանը կգանք այստեղ, այսօրվանից է կմնանք։ Հայաստան Համահայկական հիմնադրամի և Լոս Անջելեսում Շանթեր ուստանկերության Միացյալ ջանքերով արդեն երկրորդ տարին է կազմակերպվում է մեր Գյումրի հատուկ հեռուստամարաթոնը, որի ընթացքում Լոս Անջելեսաբնակ մեր հայրենակիցները հանգանակություն են կատարում Գյումրիում երկրաշարժից հետո 27 տարի տնակներում բնակվող սոցիալապես անապահով ընտանիքներին նոր կահավորված բնակարաններով ապահովելու նպատակով։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր բարերարներին, որոնք անտարբեր չգտնվեցին մարդկային ցավին և օգնեցին։ Հերթական բնակարանը հատկացվեց գյումրեցի մի անտուն ընտանիքի, որը թևուներ անօթևանի կարգավիճակ, բայց այլևս կորցրել էր բնակարան ստանալու հույսը։
Թվում էր այսպես չի կարող լինել, չի կարող ամեն ինչ փոխվել միակ ընթարթում, բայց եղավ, ու միակ մարդը, որը դեռ չէր հասկանում ինչ է կատարվում, փոքրիկ Սամվելիկն էր։ Սամվել, ինձ նայի։ Իմ տարիների երազն էր, որ ինչպես կարող եմ հայ զավակներին օգտակար գտնվեմ։ Եվ այսօր իմ փապագներից մեկը կատարվում է։ Չնչին ձևով, բայց փապագ ունեի, երազ ունեի, որ կարողանամ մի հատ հայ ընտանիք, մանավան գյումրեցի ընտանիք, կարողանամ այդ թշվառ վիճակից, այդ դաժան կյանքից ազատել և բերել այսպիսի մի շենքի մեջը, որ կարողանան իրենց զավակներին մեծացնել։ Երջանիկ եմ, որ մեկ ընտանիքի կարողացանք դուրս բերել թշվառությունից և կյանքի լավ պայմաններ տալ։ Հուսով եմ, մյուս նվիրատուներն էլ, որոնք բավարար կարողություն ունեն, կանեն նույնը, ինչ որ ես և կինս արեցի։ Ես ոչ միայն հայ ազգին, այլև օտարներին, օտար բարերարներին կուզեմ խոսքս ուղղել, որ իմանան, որ ինչ կարիքավոր ժողովուրդ կան այստեղ, այս քաղաքում մանավան, Գյումրիում, և որտեղ կարող են օժանդակել։ Եվ իսկապես ճիշտ տեղն է սա։ Սա մեր ապագան է, մեր երկրի ապագան է, մեր ժողովրդի ապագան է, մեր երեխաները մեր պաշարքն են, մեր կյանքի։ Արդեն 5 ամիս Խանագյանները ապրում էին նոր բնակարանում։ Մեր հաջորդ այցին իմ հետ է վերցրել Խանագյանների նամակը, որ մի տարի առաջ գրել է ինչ-անդ հեռուստանգերության է, որից պաստորեն սկսվել էր այս պատմությունը։ Գայանեն մեզ պատմեց, որ ինքն ու Դավիթի քույրը Մելինեն են գրել նամակը և իրենց ձեռքով տարել Շանթ հեռուստանգերություն։ Դավիթից թաքուն էին գրել, քանի որ նա չէր ավատում նման բաների։ Դավիթը իմացել էր նամակի մասին միայն տուն ստանալու օրը։ Ավադր չէր գալիս։ Ես տան պադերին, ամեն պադին գնայի, ամեն մի անգյունը իր հարմարություններով, ամեն ինչով, ու կհիշեմ այդ Տոմիկի տանջված պադերը, փեդերը, որ արդեն մեխել նույնիսկ հնարավոր չէր այդ պադերի վրա։ Ինչո՞ւ մի բան սարքել, նորոգել։ Այն փոկուպորանի ժամանակ ստեղի կդուրներից այդ ցայները լսվում էր էլի, մի ագնթար տարտնացա ու մտածեցի։ Տնագում եմ, հետո ստապվեցի, չէ, տանս մեջ եմ, ու այդ ապրումները ինչ որ տեղ հետ գնաց, բայց դե էլ այդ տնագի այդ հուշերը չի մոռացվի։ Նոր բնակարանում Սամվելիկն ու Ալեքսը ոչ մի անգամ չէին հիվանդացել։ Սամվելիկը մեր նկարահանման օրը չափազանց ուրախ էր, ինչի համար երկու շատ կարևոր պատճառ կար։ Առաջինը, որ Արուս մորաքույրը մի քանի օրով տարել էր Ալեքսին մյուս տատիկի տուն, իսկ մինչ այդ նրան մեծ նվեր էր հանձնել։ Ես եմ Վագը դուս։ Ոյ, այ Վագը։ Տիլվիզից, հա, ով է բերել։ Մարկուս։ Ինչ ես տերը Վագրի անունը։ Անունը հելը չի դեմ, Վագը կուզում անունը։ Մարկուս բանեց այրոպորտից հանել է, սա այրոպորտի մարդիկ վախեցել էին։ Ալեքսի ծնունդին եկավ, դա Ալեքսին առավ ու գնաց։ Չես տեղի առած Ալեքսի։ Չէ, մեկի սաղախտուներ ճարտեր կան, սե պաբանը կլիով կպցրը։ Հիշես առաջ ուրդեղ կավրեի։ Տոմիկը Կորտոյան։ Տոմիկ էր, ինչ խերոր էդ Տոմիկը։ Ես ձևը չիտեմ, մորացել եմ, են բուտկեն կհիշեմ։ Բուրա չեք, այն չեք բերես տեղ։ Չէ։ Չէ գա։ Մնացել էր ընդեղ լացեր եղը։ Ջիպս չբերեցինք։ Այ, ինչ չապ էր որ ջիպը։ Սպան, հրաբորակների ջիպից էր։ Իսկ ինչը լավ չէր Տոմիկը։ Ըկե, միշտ բան։ Պեչք կար, բայց մերոդ էր, չէ։ Շորել չէր մերոդի։ Շորել վարել կար։ Պեչքի մեջ։ Վարել եք վարել։ Ինդեղ ընգեր ունեիր։ Աղջիկը անունը Ռոզանա, ռոծ ընգերն է ստեղը։ Ստեղաց ընգեր դով է, էլի աղջիկ է, չէ։ Իսկ ես Վագրի տղա է, թե աղջիկ։ Տղա։
Որից գիտես որ այս վագրը տղա է? Արուսներս է։ Այսպես է, ծիվը, ծիվը, նստեսիք, ծինը ես է մարդն է։ Կրնաս այդ վագրիտ կրգես։ Ես նում ուժեղ ես։ Մոլոդեց։ Ուր բերիր մեզի։ Ճաշարան։ Ճաշեպողնով է։ Մաման ու տատը։ Դու բաբան էլ չի դեկ։ Բաբան մենակ ժարիտ։ Էլ կրանտի ջուրը բաց։ Ինչ եղ կերն որ տակ ջուր դիկա։ Սիկ ինչ է։ Սիկ։ Բլինտա։ Նոր մեջ ինչ կենեն։ Թխված, խորոված։ Այսօր կա խորոված։ Ինչի օր։ Սուրմերը։ Պեջկի մեջ ինչ կվարեիք։ Պետ։ Իսկ սուր մեջ ինչ կվարեիք։ Ես ուտում։ Հավ ինչ եղ տակն է։ Տակ ջուրով։ Ուրը շուր կտան կամ էլ կակսասում, այն կա կմիանը։ Եպես կան պան դու ուրկից գիտես։ Դոմիկից։ Սամվելի կենց Դոմիկը վաղուց արդեն չկար։ Այն Դոմիկ քանդողները իրենց տեղափոխվելուց անմիջապես հետո էին քանդել, բայց Սամվելի կենց Դոմիկի շուրջը դեռ ուրիշ շատ Դոմիկներ են մնացել։